Կոտայքի Գեղարքունիքի եւ Արագածոտնի մարզի տարածքային կազմակերպությունների ներկայացուցիչներին լսելուց հետո Գագիկ Ծառուկյանի հետ հանդիպման հերթը ԲՀԿ Տավուշի ակտիվիններ։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահն այցելել էր մարզկենտրոն Իջևան։ Հավաքն անցնում էր ոստիկանական ուժերի աննախադեպ հսկողության ներքո։ Գագիկ Ծառուկյանը ելույթի սկզբում հիշեցրեց. Դեռ հունիսի 5-ի ԲՀԿ քաղաքորդի նիստի ժամանակ է հայտարարել, որ ժողովրդին չի կարելի մենակ թողնել իր խնդիրների հետ։ Անցել են ամիսներ, իսկ կառավարության դեմ բողոքի ալիքը գնալով մեծանում է։ Ես ասել եմ, որ հարաբերությունով մեկ ես շրջելու եմ մեր կուսակցության պատասխանատուների, համակիրների հետ, հանդիպելու եմ, քննարկելու եմ, լսելու եմ իրենց վիճակը, առօրյան խնդիրն ու պրոբլեմը։ Հունիսի 5-ին կազմակերպել էի քաղաքորդինից, տեսնելով իրավիճակը, համաճարակը, տնտեսական ճգնաժամը, ես ասել եմ, որ ժողովրդին չի կարելի մենակ թողել, հարկավոր է ժողովրդի կողքին կայնել, ժողովրդի վիճակը շատ ծանր է, ես ցեղ չեմ շպրտել, չեմ քննադատել, այլ տեսնելով, շփվելով, որ ես համաճարակը, արտակարգ իրավիճակը մարդկանց ծայրահեղ աստիճանի է հասել, հարկավոր է, որ այսօր իշխանությունը կանգնի ժողովրդի կողքին, ժողովրդի կյանքով ապրի, ասել եմ 4-5 խնդիր, ամենակարևորագույնը, բանկի տոկոսները ներում շնորեն, մարդկանց ասենք, թե այդ չաշխատած ժամանակահատվածում, որ մարդկանց բերը ավելի չավելանա, մարդկանց կարողանան ապահովել համաճարակի բուժման համար, ոչ թե ոչ տեստավորում լինի, ոչ կատել լինի, ոչ դեղորյակ, ոչ անտիբիոտիկ, մեկ ուսացնում եմ, ոչ իման չեն տրամադրում, ժողովուրդ ջան, ժողովրդի հասանելիքը, բյուջեի գումարը ճիշտ նպատակային, ես նորից եմ ասում, գումարի տեղերն եմ ասում, ես խոսել եմ հունիսի 5-ին, ասելու որ ժողովրդին մենակ մի թողեք, կա խնդիրներ, պրոբլեմներ, եւ այսօր հիմնական խնդիրը ոչ թե դա կարգավորելու, ասեմ դա 3-4 ամիս հետո ժողովրդը չի դիմանալու, Եվ այսօր արդեն անցել է 2 ամիս, ամբողջ մարզերում, քաղաքում կառավարության դեմ արդեն ամեն օր ալիք է բարձանում տարբեր ոլորտների շուրջ։ Մեր ժողովուրդն է սպասում, որ այդ մարդու մատից փուշ անես։ Մարդը եթե չի ստացել 68,000-ը, մարդը չի կարողանում կոմունալ վճարի, ուսման վճար վճարի, ուսման վարձը ավելացրել են, ոնց կամ բանկի տոկոսը ասում ես սարածնես, սարածնես 2 ամիս հետո դա պետք է փակես։ Մարդը եթե չի աշխատում, մարդը ոնց կարա տոկոս վճարի, ոնց։ Գագիկ Ծառուկյանն անդրադարձավ նաև իշխանության այն քննադատություններին, թե չեն հասկանում ինչ խնդիրներ է բարձրաձայնում ԲՀԿ նախագահը։ Այսպես ի՞նչ չեք հասկանում, եթե ասեմ, մարդկանց բանկի տոկոսները ներում շնորեք 6 ամիս 1 տարի, ուսման վարձը մի բարձրացրեք։ Ասում եմ, եթե այսօր կորոնավիրուսի դեմ պայքարը արդարացի ցանկացած, դա դեղորյակ կլինի, ստուգում կլինի, պետք է լինի ավճար։ Այսօր պարտքը ավելացել է, պետական պարտքը 1,400,000,000։ Լավ, ուր է օգտագործվել այդ գումարը։ Իշխանության, պատասխանատուները, նախարարները պետք է լինեն փորձառու մարդիկ, նրանք իրականքում պետք է հասկանան, պետք է տիրապետեն ոլորտը, քարը քարին դնելով, որ ժողովրդը իրա վրա զգա, ժողովրդը կարա դիմանա, իմանալով վաղավել լավա լինելու։ Բայց այսօր դիմանալու բանը չի մնացել, ժողովուրդ ջան, մարդկանց տները տանում են, հողերը տանում են, ես նորից եմ ասում, այսօր վերցրել եք 1,400,000,000 ավելացրել եք պետական պարտքը, ամեն ընտանիքին 1,000-2,000 դոլար է ծանր պայման, մեկ այդ գումարը փակելու է ժողովուրդը, բյուջեից է փակելու, գոնե այս վիճակից դուրս գան, ժողովուրդ ջան, սա խառնվա, ես ասեք, ես հարգելի սիրելի ժողովուրդ, Այսօր միտինգ չեմ անում։ Ես միտինգ անելու եմ, այսինքն սա բոլորի հետ շրջելու եմ, եւ այսօր ով որ իրոք խոսք ունի ասելու, իրոք վիճակը ցանրա, նա պետք է իր ձայնը բարձրացնի, հարավակին մասնակցի, ասի այո, մենք ուզում ենք մեր մասին մտածեք, մենք հավատացել ենք։ Ժողովուրդ ջան, դրա համար հենց հիմա կառավարության դեմ արդեն տարբեր ալիքներից, տարբեր ոլորտներից, ես ասեմ, ասել եմ 3-4 ամիս, դեռ անցել է 2 ամիս, փոխանակ առաջի հունիսի 5-ին ասածս, լիարժեք քննարկեն, ընդունեն իրենց բացթողումները, կարողանան ժողովրդի մատից փուշ անել, նրանք վերցնեն գործ են հարուցում,
Սա է հիմնական խնդիրը։ Այդ որ կարողանան լիարժեք մարդու մատուց փուչ անեն, կարգավորեն, ամեն ինչն էլ նորմալ կդզվի։ Բայց ասենք այսօր եթե ոլորտից չեն տիրապետում մարդիկ, ոնց կարան դա անեն։ Ինձ ասեք, ես հասկան։ Փոխանակ ընդունեն իրենց բաց թողումները եւ ժողովրդի մատից փուշ անեն, քրեական գործեր են հարցում հայտարարեց Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարը։ Ըստ Ծառուկյանի ոլորտերին չտիրապետող կառավարիչները չեն կարող հաջողություններ արձանագրել։ Ուսանողը գնում է քննություն է տալիս, ստանում է 18 բալ, որ ծնողը վճարել է, պարապելու է տվել, եւ 18 բալ ստացողը չի ընդունում։ Աշխարհում մեկ ու ասես չի հավատա։ Դա նշանակում է, որ իրենք անփորձ են, ճիշտ չեն ծրագրավորել, որ ուսանողին չհիասթափեն, չկոտրեն, ասես ծրագրավորել է, դա մտածված չի։ Այլ դա հիմնական իրենց անփորձությունից է, մեր ապագան գիտությունն ու կրթությունն է։ Ես այսօր կրթությունից խոսում եմ, ասենք թե հիմնական արժեքներից, որ մենք հայ ենք, ազատով ավանդույթով հայ ենք, ծրցավը տանեմ։ Ոնց կարելի է սեռական հայլասերություն, այն փոքր երեխուն նայ, նայում ես այն անմեղ, փայլուն, իրանոք մանկությունը պետք է հասկացի։ Եվ ուզում են այդ այլասերվածությունը մտցնեն մեր այդ անմեղ երեխաները, այ երեխան երբ հասունանում է նորմալ իրակարգով կանով ադատով ավանդույթով։ Ծառուկյանը կարող է օգնել 50-ին, 100-ին, 200-ին, բայց մարդկանց հիմնական աջակցողը պետք է պետությունը լինի, ընդգծեց ԲՀԿ նախագահը։ 3 տարի է անցել հեղափոխությունից, ձեր կյանքում ինչ-որ բան փոխվել է հարցին, հավաքվածները պատասխանեցին կամ ոչ կամ ավելի է վատացել։ Նման պատասխաններ սպասում նաև մյուս հարցերին, ովքեր են ստացել կառավարության 68,000 դրամ աջակցությունը և ով վարկի տոկոսների տակ չէ։ Լավ, Ծառուկյանը օգնի 50-ին, 100-ին, 200-ին, բայց պետությունը ինձ անձնականով է օգնում։ Մեր երկիրն է, ամեն մարդ գիտի իր բաց թողումը սխալը։ Եթե զգում ա ծառությունը, մեծ ասել եմ, ով չի համա պատասխանում, ով փորձ չունի, չի կարա։ Ժողովուրդ ջան, ինչ է փորձարու մարդիկ չեղնեն, որ լիարժեք պետք է ըստ ոլորտային, ըստ մարզային, սա թոշակառու է, սա ծառայող է, սա ուսանող է, սա գյուղատնտես է, ընդհանուր պետք է լինի մասշտաբային։ Անհատական ես նորից եմ, օրինակ ձեզից ով է 68,000 ստացել, կարավ իմ անդրը։ Ես չեմ ստացել։ Ով է ստացել։ Բայց հիմա վարկի տակ ովքեր են, բոլոր վարկի տակ են։ Բայց այդ ցավը տանեն, որ վարկի տակ եք, հիմա դուք չեք աշխատում, հազիվ գոյություն եք պահպանում, վարկը ոնց եք փակել։ Աշխատանք լացմ են, տայիկը չի համապատասխանում։ Այսօր վիճակը ավելի ծանր է, ժողովուրդ, ես հունիսի 5-ին եմ ասել, արտագնա աշխատանքի 100,000 մարդ չի գնացել, ամեն տարի 100-120 միլիոն ամիսը տրանսֆեր գումարներ էր գալի, հիմա չեն աշխատում, էդ էլ չկա։ Չկա, ժողովուրդ ջան, այսօր պետք է հասկանան, պետք է մարդիկ իրենց դնեն դիմացինի տեղը։ Նորից եմ ասում, որ այս վիճակով մարդը կարա ապրի, թե չի կարա ապրի։ Այսօր հարցը սա է, չլուծվող խնդիր չկա, բոլոր խնդիրները լուծելի են, միայն լուծելի է, եթե մարդը ոլորտը հասկանում է։ Գագիկ Ծառուկյանը հայտարարեց նաև, որ մարդկանց վիճակն նահավոր է և առաջիկայում ավելի ահավոր է լինելու։ Կա գնաճ, սակայն չկա աշխատավարձի բարձրացում։ Փոխարենն իշխանությունը գույքը արկն է բարձրացնում։ Ես տեղյակ եմ պահի հունիսի 5-ին, որ վիճակը շատ ծանր է։ Սա 3-4 ամիս իրոք ժողովուրդը վիճակը, որ ծանր է լինելու, դուրս է գալու փողոց։ Փոխանակ նրանք քայլ կատարեն, մարդկանց մատից փուշ անեն, ով չի համապատասխանում, ասել եմ 100%-ին պետք է փոխեն, որտեղ երրորդ տարին է, ժողովուրդ ջան, ձեր կյանքում փոփոխություն կա իմա։ Ինչ պետք է, ժողովրդի կարծիքը իմանամ, տպավորություն իմանամ, որ ինչ որ ես ասել եմ, ես ճիշտ եմ ասել, որ այսօր մարդկանց մասին գողքը պետք է լինեն, բյուջեի գումարը ճիշտ նպատակային օգտագործեն, որ մարդը կարողանա այս վիճակից դուրս գալ։ Վիճակը ահավոր է և ավելի ահավոր լինելու է։ Այսօր ամեն ինչը թանկացել է, բայց աշխատավարձն ու թոշակը չի բարձացել, գույքը բարձացել է, բայց մարդու աշխատավարձը չի բարձացել, դա ոնց է լինելու։ Հիվանդանոցներում տեղ չկա, մարդիկ նույնիսկ պետպատվերից չեն կարողանում օգտվել, հայտարարեց կուսակցության առաջնորդը։ Հիվանդանոցների համար բյուջեից նախատեսված է 170 միլիոն դոլար պետպատվեր։ Պետպատվերից ո՞ր դա կարող օգտվի, ասեմ։ Հնանի ծանոթ բարեկամները։ Ասում եմ պետպատվեր, ասում եմ հերթագրվի, ներողություն, հերթագրվի, հերթագրվում ես, գնում ես, ասում եմ արդեն վերջացել է։ Ժողովուրդ ջան, թող այդ 170 միլիոնը ամեն մարդը հիվանդանոցին
8 միլիոն տան, 10 էլ չտան, որ եւ բժիշկը նորմալ գումար ստանա եւ կարողանան ձերի գնալ բուժել 10 մարզա, 10 հատ հիվանդանոց, մի հատ երկու հատ թող Երևանում ըլնի։ Դա նոմա ասենք թե 120 միլիոն որ աշխատողը բժիշկը կստանա մոտարպես $1000 գումար։ Այն 50 միլիոններ թող տարեկան սարքավորում վերեն, այս է ցավը։ Կամ այդ գումարը սերտիֆիկատի տեսքով ամեն ընտանիքին, ոչ բոլորին, այդ հոշակառուի ծանր ապահովված ընտանիքին ասեն ամեն մեկին 2 միլիոն դրամ վերցրեք, որ անհրաժեշտության դեպքում դու գնաս բժշկի բուժվես։ Լուծումներ կան, միայն ասողին լսողա պետք։ Գագիկ Ծառուկյանի հետ հանդիպմանը քաղաքացիները ներկայացրին բոլոր այն խնդիրները, որոնց պատճառով այսօր իրենք հայտնվել են անելանելի անօգնական եւ հուսալքված վիճակում։ Ինչ անեմ ես, ասա այսքան ներկայացան բանեմ, ինչ անեմ։ Ուրեմն քույրիկ ջան, իմ համար հուսակցական գլնի չի լինի։ Հավաքվածները Գագիկ Ծառուկյանի հետ շփումը շարունակեցին նաև ելույթի ավարտից հետո։ Եղան նաև լուսանկարվողներ, նրանց թվում էին Իջևանում հայտնի Սահակյանների բազմազավակ ընտանիքի երեխաները՝ Ռոզան և Գագիկը, որոնց անվանակոչել են Ծառուկյան ընտանիքի անդամների անուններով։